Siyama Kutatsume, Yakov! Ես ինքս երբ եկել եմ այստեղ, իմ առջև խնդիր եմ դրել, որ պետք է Հայաստանի հավաքականի հետ հայտնվեմ ինչ-որ մեծ մրցաշարում։ Եթե չդնես որևէ խնդիր, ապա երբեք այնտեղ չես հայտնվի։ Կարծում եմ, որ խնդիրը լուծելի է։ Լուծելի է, բայց պետք է որոշակի ժամանակ, ադապտացիա։ Չկարծեք, թե ես ինչ-որ պաշտպանության սողանցք եմ փնտրում ինձ համար։ Ինձ մոտ նման բան երբեք չի եղել։ Միշտ էլ պատրաստ եմ պատասխան տալու, բայց շատ եմ ուզում, որ տղաները հավատան իրենց ուժերին։ Ոչ թե ուղակի խոսքով, այլ իրենք պետք է հավատան և ցանկանան։ Սա ֆուտբոլ է։ Հայաստանում սիրում եմ ֆուտբոլ։ Եվ սա երկրի պատիվն է, նրանք պետք է հասկանան, որ ազգային հավաքականում հայտնվելով պաշտպանում են ազգի պատիվը, ամեն դեպքում մարդը պետք է միշտ երազի, ես անկեղծ ասած դեռ երազում եմ։ Ատկրվում է հորը միջտանը։